Բարևձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանք ուղիղ եթերում և կխոսենք ներքաղաքական թեմաներից։ Հիշեցնեմ, որ ավելի քան մեկ ամիս ամառային դադար վերցրած ընդդիմությունը որոշել է վերադառնալ փողոցային պայքարի ձևաչափին, նշվում է, որ սեպտեմբերի 2-ից նորից ակտիվորեն այդ փուլը մտնելու պայքարը։ Առանց ավելորդ մանրամասները հայտնելու, ընդդիմությունը հայտարարում է, որ այդ ձևաչափերը այնուամենայնիվ տարբերվելու են նախորդից։ Այս թեմայի շուրջ կզրուցենք քաղաքական գործիչ Միքայել Հայրապետյանի հետ։ Բարձրաց պարոն Հայրապետյան։ Հիշեցնեմ, որ ընդդիմության վերջին հանրահավաքը տեղի ունեցավ հուլիսի 29-ին և դրանից հետո դադար նրանք վերցրեցին ու այս ընթացքում, բայց միևնույն է, ընդդիմությունը պնդում է, որ դիմադրության շարժումը չափազանց ակտիվ աշխատել է թե Հայաստանի բոլոր մարզերում, թե Երևանում։ Ըստ ձեզ, այս անգամ կկարողանա ընդդիմությունը բավականաչափ մարդ հավաքել, որպեսզի կարողանա իշխանափոխություն անել, որտեվ ընդդիմության ներկայացուցիչները հայտարարում են, որ եթե բավարար քանակությամբ մարդ հավաքվի, ապա Նիկոլ Փաշինյանի հեռանալը պարզապես տեխնիկական հարց է։ Դեք ես ցավ եմ զգում, որ 30 տարվա պետություն ունենալուց հետո այդպես էլ չհասկացանք, որ Հայաստանում մարդկանց քանակություն հավաքելով չէ, որ իշխանափոխությունը հնարավոր իրականացնել։ Ինչպես որ խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի քարտեզներն են գտնվում Մոսկվայում, ինչպես Պուտինը հայտարարեց, այնպես էլ Հայաստանի քաղաքական դաշտի քարտեզն է գտնվում այնտեղ։ Նրանք որ պահին ուզենան, 10 հոգին բավական է, 6 հոգին բավական է, որպես այստեղ իշխանափոխություն իրականացնեն։ Այդպիսի բան մենք մեր պատմության մեջ տեսել ենք 1920 թվականին, ընդամենը 6 հոգի, 5 Ղարաբաղցի և 1 Զանգեզուրցի անհրաժեշտ եղավ, որպեսի Ռուսաստանը, ռուսական զորքերը առանց պատերազմ հայտարարելու ուխտադրուժ կերպով դավադրաբար հարձակվեն ռուսական զորքերը Հայաստանի վրա, Նիկոլենս գյուղի կողմերից, Իջևանի կողմերից, և դա 1920 թվականի նոյեմբերի 29-ին էր, և ընդամենը 2-3 օրում, դեկտեմբերի 2-ին այստեղ Երևանում դրաստամատ կանայանին, դրոյին, կապիտուլյացիոն պայմանագիր պարտադրեին, դեկտեմբերի 2-ին։ Ընդամենը 6 հոգին բավարար էր, այդպիսի մի բան էլի փորձեցին, որպեսի մենք տեղը բերեինք 6 հոգին, 7 հոգին, չէ, որ 99 թվականին մտան խորհրդարան։ Այնպես որ դա հիմար պատում է կրիտիկական զանգված հավաքելու գաղափարը, թե մարդկանց շատ լինելով հնարավոր է Հայաստանում իշխանափոխություն իրականացնել։ Մեզանից շատ չլինեին, որ կային 2008 թվականին, չափազանց շատ էին, ոչինչ էլ հնարավոր չէր, կարելի էր Մոսկվայից ընդամենը թույլտվությունը բերել, ինչպես որ պարոն Քոչարյանն արեց, գնաց Մոսկվա եկավ, և հետո արյան մեջ խեղդեց 2008 թվականի մարտի 1 իրականացրեց։ Այնպես որ մի քիչ ավելի սթափ պետք է նայել, և մենք ժամանակն է, որ համայնքային ազգից պետական ազգ դառնանք, ամոթ է այսպես նայելը, ամոթ է, որ հիմա ես այս էկրանի վրա տեսնում եմ, երևի գնում են արևմտյան որևէ դեսպանատան դեմ, հա, հետևում ոնց որ եկեղեցին, հա, դեմի Շատ լավ, ոչ մի հայրենտար չկա, այսինքն այդ դեսպանատները որպեսի հոգ չունենան հայերենից անգլերեն թարգմանելու, դրա համար են անգլերեն գրել։ Տեսեք, ստրուկը նստած է մեր մեջ, նույն ստրուկն է խոսում, երբ որ կարծում ենք, որ 10 հոգու փոխարեն, եթե 10,000 մարդ հավաքվի, 10,000-ի փոխարեն, եթե 100,000 մարդ հավաքվի, ամորֆ զանգված փոխվելու է իշխանությունը Հայաստանում, ուրեմն քաղաքականությունից դեռևս ոչինչ չենք հասկանում, առավել ևս աշխարհաքաղաքականությունից, կներեք, որ երկար ստացվեց։ Այդ դեպքում, եթե նշեցիք, որ բավարար է ընդամենը 6 հոգի Հայաստանում իշխանափոխություն անելու համար, եթե դա չի արվում, ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը բավականին ձեռնտու թեկնածու է Մոսկվայի համար, դրամաբանությունը դա է հուշում։ Իհարկե, Մոսկվայի բերած թեկնածուն է, և այսօր էլ դեռևս մավրն անելիք ունի, և մավրի գնալու ժամանակը չէ դեռ։ Ընդդիմությունը պնդում է, որ այս իշխանությունը ամբողջությամբ ձեռքերը լվացել է Արցախից և ամբողջ այդ բեռը պատասխանատվության թողել է արցախցիների վրա։
Որքանով են ձեզ ճիշտ այդ պնդումները եւ ինչ կարող է անել այսօր Հայաստանը, որտեղ հակառակ պնդումն էլ կա, որ Արցախը վաղուց ռուսական այսպես ազդեցության գոտ է եւ Հայաստանը այնտեղ որևէ անելիք չունի։ Էլի կուզենամ, որ մենք որպես քաղաքական ազգի, պետական ազգի ներկայացուցիչներ խոսենք եւ ոչ թե փողոցային հայոյա խառն մտածողություն ունեցողների նման։ Գիտեք, մի անգամ մենք փորձեցինք ինքնուրույն լուծել Ղարաբաղի հարցը համարել մեր հարցը եւ ինքնուրույն լուծել։ Դա 1997 թվականին էր։ Մոսկվան գիտեք ինչ ասաց Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ասաց՝ լսի, ես դու չես վերցրել, ես քեզ համար չենք թույլ տվել, որ կարողանաք ձեր արյան գնով վերցնեք այս տարածքները։ Սա մերն է։ Մենք հիմա նպատակահարմար ենք գտել դա թողնել Հայաստանի տիրապետության տակ, խոսքը Հորադիզից մինչև Քելբաջար ընկած տարածության մասին է, հա, Լեռնային Ղարաբաղի մասին, իրոք Արցախի մասին։ Այնպես որ գնաք հո ճանապարհով, երբ պետք լինի, այն ժամանակ էլ մենք կփորձենք այդ խաղաղությունը հաստատել, հիմա էլ պետք չէ Ռուսաստանին։ Դրա համար լարված պահելու է, այնպես չէ, որ Հայաստանի կամենալուց կամ չկամենալուց է կախված Ղարաբաղի հարցը մեր վրա ես գցեցին կամ ոչ։ Իհարկե, պետք է միշտ արևմտյան քաղաքակրթության հենասյուն հանդիսացող անմեղության կանխավարկածը հարգել։ Ես հակված եմ կարծելու, որ իշխանությունն ամենևին չի ուզում իր վրա ես գցել Ղարաբաղի խնդիրը։ Այդպես միայն անբարոյականը կարող է մտածել, իր անբարոյական մտածողությունը նետելով մեկ ուրիշի գրպանը։ Այդպես խորհրդային մենթերն էին անում, երբ նարկոտիկ էին գցում մարդկանց վրա, մարդկանց գրպանը եւ նարկոտիկի հոդվածով էին դատում։ Չի կարելի, չեմ կարծում գտնվի, կգտնվեն շատ հայեր, որոնք կկամենան հրաժարվել Արցախի հարցից, Արցախի հարցը չհամարեն իրենց անձնական հարցը, այդպես չի կարող լինել։ Այս ժողովուրդը դավաճանների ժողովուրդ չէ։ Այ մենք խոսում ենք Արցախի հարցից, բայց ամբողջ մեր այս վերջին շրջանի պատմության ընթացքում եղել է հայոց հարց, եւ այդ հայոց հարցի կարևոր բաղադրիչներից մեկն է եղել նաեւ երրորդ ուժը։ Մեր էլիտաները մշտապես դիտարկել են այդ երրորդ ուժը, եւ այսօր, երբ կարդում ես Իշխանյանի երրորդ ուժի բացառման այդ հոդվածը, այն ավարտվել քան ակտուալ է դառնում ներկայիս աշխարհակաղակական իրողություններում։ Ու տեսնում ենք, որ այդ երրորդ ուժի փնտրտուքը լինի դա հյուսիսում, արևելքում, թե արևմուտքում, միշտ խնդիրներ առաջացրել Հայաստանի համար։ Ու երրորդ հարցի հիմնական, այդ հայոց հարցի հիմնական բաղադրիչը դա է միշտ եղել։ Նախ հայոց հարցը որպես քաղաքական հարց ձևակերպվել է 1878 թվականից ի վեր, մինչ այդ որպես այդպիսին հայկական հարց չի եղել, չնայած մերոնց հայացքը միշտ էլ դրսում գտնվել է։ Իսրայելորին ամբողջ Եվրոպան ոտքի տակ տվեց, վերջում Ռուսաստանը ոտքի տակ տվեց, մինչև ռուսները գլուխը կերան ճանապարհին։ Եվ դա շատ օրինակ չափ է, այո, իհարկե, եթե նույնիսկ հիշում ես բակ, ինչ-որ մեկ հետ կռիվ անելու, պիտի հավանական դաշնակիցներիդ և հավանական ախոյաններիդ թշնամուտ դաշնակիցներին հաշվարկես նուրի չնես, այսինքն ուժերի հաշվեկշիռ է պետք ունենալ։ Իսկ որ շնորհակալություն, որ դուք իմ ամենակարևոր հոգևոր հոր անունը տվեցիք Ռաֆայել Իշխանյանի լուսե հոգի, այո, նրա երրորդ ուժի բացառման օրենքը ֆունդամենտալ հոդված է, որտեղ, այո, պետք է, որտեղ ասում են, որ պետք է հնարավորինս բացառել երրորդ ուժը։ Մենք եւ մեր հակառակորդը երկուսով խոսենք, որովհետեւ երբ երրորդն է մտնում խնդրի մեջ, բնականաբար երրորդը իներտ մարմին չէ, ինքնի շահերն է բերում, այսինքն նախ, այո, կողմ է, եւ նախնական խնդիրը, որ դրված էր, խնդիրը սկսում է տրանսֆորմացվել, ձևափոխվել, հետո հաջորդ երրորդն է մտնում, հետո հաջորդ երրորդն է մտնում, երրորդ ուժերը ցավոք սրտի շատ են։ Այս սա է խնդիրը, թե ինչու մենք չենք կարողանում քաղաքական ազգ դառնալ եւ հասկանալ, որ պահին է, որ եթե մեզանից է կախված, ապա պետք է հրաժարվենք իսպար երրորդ ուժից, իսկ եթե արդեն իսկ մենք կանգնած ենք փաստի առաջ, ինչպես անենք, որ նրանց միջամուխ լինելը ծառայի ոչ թե իրենց շահերին, և մեզ խաղացնեմ որպես խաղատախտակի, ճատրակատախտակի վրայի խաղաքարեր, այլ մենք ինքներս խաղացող լինենք։
Ai înțeles că orice dapat care este numit este vercin, dar gata să merită. Orice hai turcă can harabelit sunerim. Mențește mai vor noi mi-au nu este aiscan tari nerin. Tăt cum turcii au vas ce uzele lor joran mesed banacțel vor tev hamarele vor reciște banacțel Moscovaie. Vor pe subiect ce încalel. Hai turcă can harabelit sunerim. Chintine nevdere. Mici tăs legnați că Moscovaie tăs legan. Deci ne kincen xoselu. Hai reciște că sunt băi. Ete garten ies cam caroș merge urșii vrea gătel. Merge mejne mej. Հավաքական աշխարհընկալման է, որովհետև դրսից շատ հրաշալի երևում է կողքի կանգնածները, հրաշալի տեսնում են, մենք ինքնուրույն քայլեր կատարելու, ինքնուրույն մտածելու, ինքնուրույն զգալու ունակ հանրույթ ենք, թե անպայման Մոսկվան պիտի ասի, գնան զուգարան, թե չգնան զուգարան։ Եթե Մոսկվան պիտի ասի, դեպքում մեզ հետ ինչ գործում են։ Հիշում եք ժամանակին Չեկիստի տղեն Իլհամ Ալիևը, Հեյդար Ալիևի որդին Իլհամ Ալիևը, ասաց ես Սերժ Սարգսյանի հետ խոսելիք չունեմ։ Գնամ իր պապայի հետ կխոսեմ, գրեթե բառացիան ցիտում Իլհամ Ալիևին, այսինքն դա մշտապես է եղել, այնպես չի, որ հիմա մեղքը Նիկոլինն է կամ երեք մեղքը Սերժ Սարգսյանինն է, չէ, սա մեր քաղաքական մտքի տհասությունն է, եւ մենք ինքներս մեզ հաղթահարելու ոստյունով ինքներս մեզանից վերթրջելու խնդիր ունենք, որ չենք կարողանում իրականացնել։ Այո, Թուրքիան այդպես է վարվում, ասում եմ, եթե դուք չկաք այնքան, որ մեզ հետ ինքնուրույն բանակցեք, իդեպ այդպես եղել է, ոչ միայն Նիկոլ ասացի Սերժ Սարգսյան բան չէ, 100 տարի առաջ Մուստաֆա Քեմալը հերագիր է տալիս Համո Օհանջանյանին, Հայաստանի Հանրապետության վարչապետին, Համո Օհանջանյանն ասում է, իր դենշիկին է հանձնարարում, ասում է, մի բան պատասխանի դրան, այն էլ բավականին ձգձգելուց հետո։ Բայց իհարկե, թուրքերը այն ժամանակվանից մեր ատամները հաշվել են։ Նրանք գիտեն, եթե մենք ինքնուրույն քայլեր չենք անում, մենք սպասում ենք, թե Սևրում ինչ կորոշվի մեզ համար, ով ինչ քարտեզ կգծի մեզ համար, չգիտեմ, Ղարախանը թղթերի տակ ինչ որ քարտեզ դրած կլիներ, Լենինի գծած կամ չգծած։ Մենք միշտ դրսի վրա ենք հույս դրել։ Այն դեպքում, երբ որ դրսեցիների հետ չէ, որ մենք ոտ ու գլուխ քնած ապրում ենք արդեն 1000 տարի, մենք ունենք անմիջական հարևաններ, եւ որքան էլ հայ ենք, որքան էլ անից ենք, տեսեք էլի մտածողությունն է, չի մի հատ երկ ունենք, որ դարձել է մեր ամենակարևոր երկրից մեկը, ինչ անից եմ Շուն Ասկյարին, որը սպանեց Ջորջ Ջապոին, այն որ ես ընդդիմությունը սարքել էր բան, Զարթի Լաո, որում նանել ավելորդ ասելով, Զարթի Լաո պիտի լինի։ Լաունել քրդեր են բառը իդեպ։ Ինչ անից եմ թուրք ասկյարին, ինչու անից ես։ Անիցելով հաղթանակ կարող ես ստանել։ Մենք մեր հույսը դրել ենք անեցքի, հայյանքի, աղոթքի վրա։ Հասկանում եք իրացիոնալ բաների վրա եւ ոչ իրականության վրա, մեր բասկի եւ մեր Տեր Աստծո վրա։ Այսինքն հույսը, եթե դա Աստծո բաժինն է, ինչպես ամերիկյան փողի վրա է գրված, չէ՞։ Եթե մենք նետում ենք շաներին, այսինքն օտարներին, մենք հակաստվածային բան ենք անում, այնտեղ է Աստված, չէ՞, մանուկների բաժինը շների առջև մի նետեք, հիմա մենք մեր հավատը, մեր հույսը նետել ենք շների առջև, այսօր այդ շամդերում, ասենք Ռուսաստանն է հանդես գալիս, Թուրքիան դա շատ լավ տեսնում է, երեկ այդ շամդերում հանդես էր գալիս Բյուզանդիան, նույն քրիստոնյա Ռուսաստանի դերում, ճիշտ նույն բանն է կատարվում, գիտեք ինչ, 1000 տարի առաջ, առանց մոլեկուլի տարբերության։ Հայ իշխաններն էլ են ժամանակ որոշեցին, ասում կմտնենք Բյուզանդիայի կազմ մեջ, եկեք թագավորությունը, մեր պետականությունը վերացնենք, բյուզանդական մի հատ նահանգ դառնանք, ոնց որ մի հատ մեծահարուստ կար է, որ իրեն ինտելեկտուալի տեղը դրել, ասած Թաթարստանի օրինակը, այո, բրավո, որ գոնե Թաթարստանի չափ ինքնուրույնությունը, այն ժամանակ էլ այդպես մտածեցին, գոնե, չգիտեմ, բյուզանդական որևէ լուրջ նահանգի չափ լիազորություն ունենան։ Բյուզանդիայի դարդը չէր կտրել, երբ որ դրանից տարի ու կես հետո թյուրքական ցեղերն արշավեցին բյուզանդական արևելյան սահմանների վրա, որն էր արդեն իսկ պետականությունը կորցրած Հայաստանի հողային տարածքները, ինքը իր կայսրության սահմանները պահպաներ, չպահպանեց ու հետ քաշվեց։ Մենք ինքներս մեր գերեզմանափորը դարձանք։ Հիմա նույն բանը անում ենք ռուսների պարագայում, մի քիչ ավելի դրանցից այդ ռուսական գործակալներից կամ ազդեցության գործակալներից զանազանվելու համար նույն հորթային հրճվանքը մյուսներ ունեն արևմուտքի առջև, հասկանում եք, էական չէ, թե դու ում ստրուկն ես, կարևորը ստրուկի էությունից հրաժարումն է։
Որտեվ չկա այդ գիտակցումը, որ յուրաքանչյուր ուժային կենտրոն երկիր կողմ ունի այստեղ իր հետաքրքրությունը տարածաշրջանում, եւ եթե նա գալիս է տարածաշրջանը, չի գալիս քեզ պաշտպանելու Թուրքիից, Ադրբեջանից, նա գալիս է իր կոնկրետ շահերը սպասարկելու համար, եւ այստեղ խնդիրը նաեւ նրանում է, որ փորձել հասկանալ, որտեղ են ձեր շահերը համընկնում, որտեղ չեն համընկնում, ելուն շահերն է համընկնում, որ դուք փորձեք դրա վրա խաղանել։ Այն ինչու է պարզ գիտակցումը չկա մեր քաղաքական ուժերի մոտ։ Երևի թե կա, քաղաքական ուժեր ասվածը նախ շատ հարաբերական է, այդտեղ ուժ չկա, չի եղել, բայց այդ քաղաքական դասակարգի մոտ, քաղաքական ներկայացող դասակարգի մոտ այդ գիտակցումը չկա, որովհետև իրենք հիազորազրկված են ինքնուրույն մտածելուց, իրավունք չունեն ինքնուրույն մտածել, նրանք օպերատիվորեն կառավարվում են իրենց սնող կենտրոններից։ Դուք շատ հրաշալի, շատ պարզ տրամաբանություններ, չէ՞, ասացիք, օտարը որ գալիս է, մենք ընդամենը մի խնդիր ունենք։ Հաշվել թե մեր շահերը ինչքանով են համընկնում նրանց շահերի հետ։ Եթե համընկնում են, ուրեմն դաշնակից են, չեն համընկնում, ուրեմն Ախոյան ենք, ուրեմն Թշնամի ենք։ Կամ որ հարցերում են, կամ պետք չէ Ախոյան Թշնամի դիտարկել, որ հարցերում են։ Չէ, Ախոյան ու Թշնամի կա, պարզապես որ պահին ով է այդ դրակատարումը իրականացնում։ Որ հարցերում չեն համընկնում։ Ինչու չեն կարող այսպես մտածել, որովհետև 7 կաշիկը քերթեն վերաներից, հանկարծ փորձեն կերակրում են իրենց։ Այստեղ կարող է Ռուբեն Վարդանյանը գալ եւ ասել ռուսական դպրոցների փոխարեն հայ երեխան պիտի գնա հայկական դպրոց, թարս կկախեն։ Հատ-հատ մորուքի մազերից, հատ-հատ կկախեն։ Դանկ արտախորհրդանական ուժերին, նաեւ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ ընդհանուր համաժողովի ժամանակ, եւ այդ ժողովին դուք ներկա չեք։ Ինչու ներկա չեք դուք, որտեվ այլևս կուսակցություն չեք ներկայացնում։ Մտա մենք տեսնում ենք այնտեղ նաեւ մարդկանց, որոնք հիմնականում մարդ կուսակցություններ են։ Ինձ համար օրինակ հարգելի մարդիկ էլ կան, օրինակ ինձ համար Դավիթ Սանասարյանը հրաշալի քաղաքական միտք ունեցող երիտասարդ է եւ խոստումնալից։ Իսկ ինչու չկա առաջնորդին դարձյալ բարոյականություն։ Ես հրավեր ստացել եմ, խնդիրը դա չէ, բայց լավ հրավեր ստացել եմ, բայց ես ինքս իմ արժեք ինչ պատասխան պիտի տամ։ Ես ո անբարոյական չեմ, եթե ես ինքս չեմ ներկայացնում քաղաքական ուժ։ Ես անբարոյական կլինեմ, եթե գնամ ներկայանամ որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Լավ, մի ժամանակ այդ մեծ ամենամեծ նախընտրական դաշնքի ցուցակի առաջին համարն էի, առաջնորդն էի, ըստ այդմ էլ գնացի ներկա, իսկ հիմա ոչ, ընդ որում մեկ ու մեջ էի գնում, իսկ հիմա ընդհանրապես չէ, անհատական հրավեր երբ որ կլինի, դա այդ ժամանակ ինքս կմտածեմ, արդյոք օգտակար գործողության գործակիցն արժե, որ ես գնամ ներկայանամ, թե ոչ։ Շատ լավ, իսկ ինչ սпасել այս թեժաշնանը։ Մենք տեսնում ենք, որ նաև տարբեր ոչ հանրության համար միանշանակ հայտնի դեմքեր են, որոնք ընտրություններից հետո անհետացել են, նորից հայտնվել են քաղաքական դաշտում։ Տեսնում ենք Միքայել Մինասյանը Մոսկվայում նկար հրապարակել, վերադարձ է մի տեսակ նկատվում, ակտիվություն է նկատվում, ինչին պատրաստվեն աշնանը եւ այդ նոր ձևաչափը, որի մասին խոսում է ընդդիմությունը, ինչպիսին այն լինելու, ինչ է մեզ սպասվում։ Ճիշտ ասած, ինձ չի հետաքրքրում, թե ընդդիմությունը ինչպես է պատկերացնում այդ ձևաչափը, որտեղ կրկնեմ, ընդդիմությունը որպես այդպիսին մեծամասամբ ռուսական գործակալական ցանց է իրենից։ Շատ լավ, երբ նրանք ակտիվանում են, ինչի մասին է դա խոսում։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանը ըստ տարբեր քաղաքակետների ուներ շատ կարևոր երեք գործոն, մեկը Լաչինի միջանցք, դեր մեկը Զանգեզուրի, Լաչինը մենք հասկանում ենք, որ արդեն բարեհաջող մենք չենք վերահսկում, տրվեց Լաչինի միջանցքը եւ մնացած այլ գործոնները ըստ քաղաքագետների ռուս-թուրքական դաշինքը վերացնելով այդ նույն Զանգեզուրի միջանցքը, բացելով ամբողջությամբ Հայաստանի ինքնիշխանությունը կվերացնի։ Նախ ամբողջությամբ Ռուսաստանը ոչինչ վերացնել չի կարող։ Այդպիսի տեսակետ։ Այդպիսի տեսակետ ասում են նրանք, ովքեր մի քիչ ալարել են հոգեբանի դիմել։ Հոգեբանը կասեր նրանց իրենց վախերի մասին եւ թող իրենց վախերը մեր ժողովրդի վրա չշարժվի։ Նշում են, որ մյուսը բանակն է։ Բանակի ոչնչացումն է, որը խանգարում է ռուս-թուրքական դաշինքին եւ հաճախ նաեւ կապվում են այս վերջին օրինագծի հետ։ Գիտեք, երբ որ դուք գնում եք ձեզ համար շոր կարելու, դերսակը սկզվում բլանդում է, չէ՞, չգիտեմ հայերեն բառում ասում, թե ոչ հայերեն։ Այ հիմա ճիշտ է, մեր բանակն էլ է բլանդած վիճակում, մեր կառավարական շատ կառույցներ գրեթե ամբողջը բլանդած վիճակում է, բայց այնպես չէ, որ չկա։
սոսկահար եմ լինում, երբ որ լսում եմ այս չկայացած քաղաքական դեմքերից, ռուսական գործակալներից, լսում եմ, որ մենք բանակ չունենք, մենք պետություն չունենք, մենք բանակել ունենք, պետություն էլ ունենք, ուրիշ բան, որ մեր բանակը թույլ է, մեր բանակը հիվանդ է, մեր պետությունը թույլ է, մեր պետությունը պարտված ու հիվանդ է, որին առողջացնել է պետք, ոտքի կանգնեցնել է պետք, ոչ թե մահագուժել, այո, եւ ոչ թե անընդհատ նավս լցնել վրան, ընդ որում դա լեզվական կաղապարների մեջ էլ արտահայտվում է, ամենավերջին ստորությունն եմ համարում, երբ որ մարդիկ իրենց երկրին ասում են «էս երկիրը, էս ժողովուրդը», իրենց օտարելով, թող դիմեն ցանկացած ազգի, ներկայացուցիչ, հոգեբանի, հոգեբուժի և իրենց ախտորոշումը կտրվի, եթե օտարվել եք, թողեք գրադներդ քաշեք Հայաստանից, մենք մեր երկրի լացը լացենք, մենք մեր երկրի ուրախությունը կտոնենք, այնպես որ իրենց վախերը թող մեր ժողովրդի վրա չփաթաթեն, մենք բանակ ունենք, ավելի լավն ենք ուզում ունենալ, ուրիշ բան, որ ապաշնոր է այս իշխանությունը հեղափոխական է իր էության մեջ, հեղափոխական է, ինքը հեղափոխություն չի արել, իր փոխարեն ռուսները արևմտյան տեխնոլոգիաների իմիտացիա արեցին, այստեղ երեխվատ արեցին գունավոր հեղափոխության և բերեցին, կարգեցին շատ քիչ բան հասկացողների մի խմբավորում մեր պետության գլխին կարգեցին։ Սա հեղափոխական լինելով, իսկ հեղափոխությունը ինչ են նշանակում, եղածը փոխել, հիմնահատակ, չէ՞, ես իմ կետից եմ սկսում, տեսակ ինչ ավերածություն բերեց, ես իմ կետից սկսելու փիլիսոփայությունը, հիմա էլ նույն ձևով, պետք չէ հեղափոխական մոտեցում մեր բանակին ցույց տալ, այլ պահպանողական, էվոլյուցիոն մոտեցումը պետք ցույց տալ, իհարկե շատ վատ բան է արվում և ժողովրդի գիտակցությունների ապաբարոյականացման միտում ունի, երբ որ ասում են այսքան փող կտաս, բանակից կազատվես կամ շատ քիչ կծառայես, սա անբարոյականություն է, գիտեք, ֆրանսական հեղափոխությունը հենց այնպես չեղավ, որպեսի հաստատեր քրիստոնեության 3 կարևոր պոստուլատները՝ ազատություն, հավասարություն, եղբայրություն, այս հավասարության աստվածային սահմանադրորեն է դա հակասում, Հայաստանի սահմանադրության է դա հակասում, իրավական հավասարության այս կատեգորիային հավասարությանը, ընդ որում ասեմ, առաջի հանրապետության ժամանակ մուսաֆատ էր կոչվում Ադրբեջանի առաջին հանրապետության իշխող կուսակցության անունը, մուսաֆատական կուսակցություն, որ հավասարություն է նշանակում, մեզանում հայաղափոխական դաշնակցությունն է, տեսանք որը ինչ հաջողություն կարողացավ արձանագրել, այս հավասարությունը մեր արյան հետ պիտի կարողանա շրջանառել, մենք չունենք հավասարության գաղափարը, ասում ենք թող հավասար լինի, բայց ես մի քիչ ավելին լինեմ, էլի, ինձ բացառություն թող արվի, այս տարբերությունները, այնա Սերժին Սաշիկին լավ էլ արվում էին բացառություններ, ինչի՞ եկաք, որ ձեզ արվի։ Ինձ համար նաև շատ ցավոտ է այն հանգամանքը, այս օրինագծի, որ եթե նախկինում նրանք գոնե ամաչելով էին այդ մարդիկ, որոնք խողով ազատվել էին, հիմա նրանք բաց դեմքով կարող են ստեր սրճարաններում, կարող են ծխել, ծխախոտը փչել մեր դեմքին և ասել ես գումար եմ տվել ու ազատվել եմ, եթե նախկինում գոնե դա չէին կարող ասել, հիմա արդեն լրիվ իրավական առումով կարող են ասել ես գումար եմ տվել, ազատվել եմ, իսկ դու աղքատս գնա ու ծառայ, այս է ամենաահավորը այս ամբողջ նախագծում, որը սոցիալական դուք սա չնկատեցիք, երբ որ ախր սրա հիմքը շատ վաղուց էր տրված, երբ որ պարոն Փաշինյանն ասաց, բա 90,000 դրամ աշխատավարձ են ստանում, դրա համար էլ դավաճանում են, դրա համար էլ լավ չեն աշխատում, երբ որ ամեն ինչ սկսեց չափվել փողով, չկասկածեք, երբ դա ասվեց, տրամաբանական հետևությունն այն էր, որ հայրենիքին պարտքը կատարել է ևս որպես չափման միավոր ունենալու է փողը, այ մենք սա պիտի կարողանանք փոխել, մեր մտավորականը պիտի կարողանա փոխել, բայց ոչ թե այս գեղցի համբալները, որ եկել կարգվել են եւ երեկ եւ առաջին օրը եւ այսօր մեր պետության գլխին, մեր խեղճ ժողովրդի գլխին, այս տգետները, թերուսները, չկարծեք մենակ այսօրվա իշխանությանն եմ ասում, միշտ է դա եղել, եթե չկարողանան էկվիվալենտը փոխել, եթե դրանն է ամեն ինչի չափորոշիչը, եթե սերը դրամով լինի, այրել է պետք զինքը կրակով, հա, միջնադարում ոնց են ասում նապետ քուչակը, այո, չի կարելի, որ դրամով լինի, չի կարելի, որ նյութով լինի, դե ասեք տեսնեմ, ինչքանով եք դուք ձեր երեխայի ժպիտը գնահատում, ինչքան դուք ձեզ էլ յուրաքանչյուրից գումարը չէ պետք, ինչքան փող տան մեզանից յուրաքանչյուրն, ասեն տալիս ենք ձեր երազած գումարը, բայց երեխեք պետք է մեռնի, ինչքանով եք կյանքը ծախում երեխու, եթե պատրաստ չեք ծախելու, ուրեմն դուք ինքներդ ամենախորքում հասկանում եք, չէ՞ որ փողից ավելի կարևոր բան կա, բա որ փողից ավելի կարևոր բան կա, գետինը չեք մտնում, որ ամեն ինչ փողով եք, ամեն ինչ նյութով եք չափում,
Ce vor, ieri vor Nicol ne înghiuați tăga în asaț, zărcă tăga, vot că tăga, ișumec de. Curtan, aio. Să am barul ca nu sunt gagat na chetner, piti gar hasner bana chies ficiaki. Vor avea zărcă tăga, vot că tăga, zărcă, vot că sigur, padgam avul ne nirăță, îți mai înhapune. Marta bait Anna Suniți în ciovet barbervum, e for zerkițu, vodkiți, bați uriș organ ciuni, drang caravaroh, ureghe ciuni, te ureghnel, cealaie, vor regiumriun pe că danac narnel înknel în geani. Asta nu mec nersițenc, pătați, mec horchere cencuzum nael, mec euițunere cencuzum iere voi tnerite snel, voh perguțun nestere, te ce nici vor mi-a se va înci ghiurați tăgaia că râșrăjoțe de nume, tu mi-a regnat zorție din cerceți, verșele, vaicheție, vor tăgați. Ekel ghjghjum er povosnerum Nicolet uzum er handiper, enel ase che yes zer gyughi chem yes ulish gyughits em chem uzum handipem hetet. Haskan mekin tsaghru tsanak en yentharkum mes. Khagakapet inchor teknatsuner en arachadrum. Aveli hegnel mes el minchev ur kareli inz nmannerin e hasnum, bas mer zhogovartin che inz nmannerin vor zlatsan aznvutyan khoska ankeghtsoren asel, vorovhetev enkan ayspisi hartseri mej, sa vonts phrashtatsov asats arroghchutyun, et gyeghtsinerin etkan minayk, et tgetnerin, inch asatsin, inch asatsin, mtnenk yerevuytneri khorkhe, tesnenk mer hivandutyuna vorterits e, patjarra verasnenk, enkats hetevankneri dem lachina hanznvets, ba iharke pti hanznvel, ba cheik mtatsum en zhamnagor Ser Sarkisyan asum er Aghdamum im hayrenikhe che, cheik mtatsum vor inch vor mi or ammen inchi Aghdamatsum e gnalu. Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, հարցազրույցի համար, ցավոք մեր ժամանակը սպառվեց։ Հիշեցնեմ, որ տաղավարում ներքաղաքական, աշխարհաքաղաքական, փիլիսոփայական զրույց ունեցանք քաղաքական գործիչ Միքայել Հայրապետյանի հետ։